Երևանի Բուսաբանական այգում կհիմնվի Արցախյան ազատամարտի ամբողջ ընթացքում զոհված հերոսների հիշատակին նվիրված պուրակ։ 30 հեկտար տարածքում կտնկվի շուրջ 14,000 ծառ։ Մի խումբ երիտասարդների ու զոհված ինձարայողների ծնողների իրարից անկախ ծնված գաղափարը միավորեց նրանց նախագծի շուրջ։ 2020 թվականի դեկտեմբերն էր երևի, երբ որ եփում ենք մեր մեջ այդ ամեն կատարված է վալեն, հասկացանք, որ գալու է մի պահ, երբ որ սկսվի հավերժացումը զոհված ինձարայողների եւ լինելու են ստեղծվելու են օրինակ իրավիճակներ, երբ որ ինչ-որ մեկի մոտ գումար կա, իր որդու համար ինչ-որ հուշարձան կառուցելու, մեկ ուրիշի մոտ չկա։ Ընդհանուր քննարկումներից հասկացանք, որ ամենալավ գաղափարը հենց այդ ճանքի պուրակ ստեղծելն է։ Խաչքարել ունենք, գերեզմանոց էլ կա, ոնց որ սա նրանից պետքա տարբերվի։ Ինքը լրիվ ուրիշ գաղափար է, ինքը լինելու է կյանքը շարունակելու, խաղաղության պուրակ։ Գաղափարին Երևանի քաղաքապետարանն արձագանքեց անմիջապես։ Քաղաքապետ Հայկ Մարությանի հանձնարարությամբ ստեղծվեց աշխատանքային խումբ։ Պետք էր պուրակի համար ճիշտ տեղ ընտրել։ Սա հերթական նախագիծը չէր, խորհրդին համահունչ հասցեր պետք գտնել։ Սկզբանե քննարկում էին 44 օրյա պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնելու վերամասին, բայց կառավարությունից առաջարկեցին ընդգրկել ամբողջ Արցախյան ազատամարտում զոհված ազատամարտիկների եւ զինծառայողների ուրեմն հիշատակը, եւ հետեւաբար հանգեցինք այն մտքին, որ մեզ անհրաժեշտ էր փաստորեն շատ մեծ տարածք։ Արդյունքում որոշեցինք դա ընտրել Բուսաբանական այգին։ Այգու ձախակողմյան բլուրը, որտեղ կհիմնվի անտառ պուրակը, այսօր հիմնականում անխնամ ու ամայի է։ Ոռոգման ցանցի բացակայությունն ու հրդեհներն այստեղ բուսականություն գրեթե չեն թողել։ Երբ որ արդեն ընտրվեց տարածքը, արեցինք էսքիզը, այսպես հենց որոշապտույտներով կա ճանապարհ, որը բարձրանում է դեպի գագաթ, որտեղ համելքան է ջրային ավազանները, վարայտների միջև կապեր կան, որտեղ կարասնականից վերևից ներքև, եւ տեղ-տեղ մասնակերպեն ինչ-որ լայնացումներ, որտեղ արդեն նստելու տեղ է։ Բազմաթիվ ծառատեսակների կողքին պուրակի հիմնական մեղեդին կթելադրի սոսին։ Շատ կա պատճառ, որ մենք ընտրեցինք նախընտրությունը տվեցինք հենց այդ ծառատեսակին, սկսած նրա երկարակյացությունը, այն որ դա Արցախի խորհրդանիշն է տնջրին, այն որ երբ որ սաղարթին եք նայում, բնի տեսքը զինվորական հագուստ է հիշացնում, շատ կայուն է միջավայրի ազդեցության նկատմամբ, ինչը շատ կարևոր է նման տիպի կաներ զանգված ձևավորելու հարցում։ Սա այդ 400 տեղյա տերև սոսին է, բերվել է Իտալիայից։ Ծառերը լավ վիճակում են, բոլորը 4 մետրանոց եւ ավելի։ Պետք է ստեղ խնամենք, քանի դեռ պուրակը պատրաստ չի նախագիծը, եւ հետո կվերատնկենք պուրակում։ Այժմ մասնագետները զբաղված են նախագծմամբ, կյանքի պուրակի բարեկարգման ու կանաչապատման աշխատանքները կտևեն մի քանի տարի։ Պուրակում առաջնահերթ պետք է անցկացվի ոռոգման ցանց, լուծվի նաև արտաքին լուսավորության հարցը։ Կազմանը գաղափարը հենց այդպեսին էր, որ դա պիտի լինի մասնակցային նախագիծ, ամեն մեկը կկարողանա ինչ-որ նվիրատվություն անել, մեկ տանկի գումար եւ այլն, բայց այնուհետև համայնքը եւ կառավարությունը ասացին, որ նրանք վերցնում են դա իրենց վրա։ Այս պահին մենք արդեն շրջանառում ենք ֆինանսավորման նախագիծը, արդեն նախագծման աշխատանքների, խոսքը կառավարության որոշման մասին է, որով կառավարությունը կֆինանսավորի նախագծման աշխատանքները, եւ արդյունքում եւ պատրաստի արդեն նախագիծ կլինի աշխատանքային գծագրերով, արդեն բուն այգու կառուցապատման, բարեկարգման եւ այդ աշխատանքները կսկսեն։ Պուրակնի շուրջը կհավաքի տարածքին ու գաղափարին համահունչ կյանքի շարունակությունը խորհրդանշող հուշարձանը, որի լուծումները կտան մասնագետները։ Դրա մեջ դրվում է թե հոգի, թե գիտելիք, թե փորձ, այսինքն մարդիկ, ովքեր դրանով աշխատում են, իրանք դրա վրա աշխատում են, այլ նրանք դրանով նաև ապրում են։ Լուսավորության կյանքի ավելի ապրեցնող անտառ է, բայց առանց ինչ-որ ավելորդությունների։ Մարդիկ շապտի շարունակեն ապրեն, իմաստն էս դրա մեջ է։